Ողջույն։ Նախորդ դասերին խոսացինք գրադիենտի իջեցման մեթոդի մասին, նաև սահմանեցինք գծային ռեգրեսիայի մոդելը։ Այս դասին այդ երկուսը կմիացնենք իրար և կխոսենք, թե ինչպես է գրադիենտի իջեցման ալգորիթմը աշխատում մեր գծային ռեգրեսիայի մոդելի համար։ Հիշեցնենք, որ գրադիենտի իջեցման ալգորիթմում մենք ամեն քայլին հաշվում էինք թետա 0-ի և թետա 1-ի նոր արժեքներ, հիմնված թետա 0-ի և թետա 1-ի հին արժեքների վրա և այս արտահայտության վրա։ Այս արտահայտության վրա, որը թետա 0-ի դեպքում սա կորստի ֆունկցիայի մասնակիացությանն է ըստ թետա 0-ի, և այս դեպքում կորստի ֆունկցիայի մասնակիացությանն է ըստ թետա 1-ի։ Մեր հիպոթեզումն էր այսպիսի տեսք գծային ռեգրեսիայի համար և կորստի ֆունկցիան ուներ այսպիսի տեսք։ Այսինքն այստեղ մեր հիպոթեզը ունի այսպիսի տեսք։ Փաստորեն մեզ պետք է հաշվել մեր կորստի ֆունկցիայի ածանցյալը, մասնակի ածանցյալը թետա 0-ի և թետա 1-ի և տեղադրել այն այս արտահայտության մեջ, այս արտահայտության մեջ, որպեսզի կարողանանք թետա 0-ն և թետա 1-ը հաշվել։ Նորից գրենք մեր հիպոթեզը, ինչ տեսք ունի, այսպիսի տեսք ունի, ու եթե գրենք մեր կորստի ֆունկցիան, հավասար է դրա, և այստեղ տեղադրենք հաշվի փոխարեն իր արժեքը, և փորձենք հաշվել մասնակի ածանցյալը ըստ թետա 0-ի, ապա նա հավասար կլինի սրա, իսկ ըստ թետա 1-ի հավասար կլինի սրա։ Եթե դուք գիտեք մասնակի ածանցյալը հաշվել, ապա շատ լավ արժեքը փորձեք ինքներդ հաշվել և վստահ եղեք և փորձեք գալ այս արտահայտությանը ինքներդ, իսկ եթե չգիտեք ոնց է հաշվում մասնակի ածանցյալը, ապա պարզապես պետք է վստահեք այս դեպքում։ Մենք մասնակի ածանցյալի սահմանումը այստեղ չենք քննարկելու։ Հիմա, եթե մեր հաշված մասնակի ածանցյալները տեղադրենք մեր գրադիենտի իջեցման ալգորիթմի մեջ, ապա թետա 0-ի հավասար կլինի թետա 0-ի հին արժեք մինուս այս արժեքը, ընդհանրապես այսպես։ Հիշեցնեմ, որ այստեղ հավասարումը վերագրման օպերատորը ավելի շուտ, որը նշանակում է, որ մենք այս արտահայտությունը ամեն քայլին այս արտահայտությունը հաշվում ենք և վերագրում ենք թետա 0-ի նոր արժեք և հաշվում ենք այս թետա 1-ի հին արժեքով, հաշվում ենք այս արտահայտությունը և վերագրում ենք թետա 1-ի նոր արժեքը։ Եվ այսպես շարունակ, քանի դեռ չեն գտել մեր մինիմումը։ Հիշեցում, որ ընդհանուր դեպքում, ինչպես խոսեցինք, որ գրադիենտի իջեցման ժամանակ, ընդհանուր դեպքում չէ ֆունկցիայի համար, կորստի ֆունկցիայի համար, եթե ինչ-որ կետում սկսենք, կարող է պատահի, որ մենք գնանք ինչ-որ լոկալ մինիմումի, այսինքն չգտնենք գլոբալ մինիմումը, բայց մեր բախտը բերում է գծայինի դեպքում, որ մեր գծային հիպոթեզի դեպքում մեր ջեվ ֆունկցիան, կորստի ֆունկցիան միշտ ունի այսպիսի բաժակի տեսք, կոչվում է ուռուցիկ ֆունկցիա, և նրա լոկալ մինիմումը միշտ համապատասխանում է գլոբալ մինիմումին։
Եկեք տեսնենք, թե ինչպես, ասենք, ընտրենք մի սկզբնական կետ, ասենք, մեր թետա զրոն ունի հավասարի մոտավորապես 900, և թետա 1-ը հավասարի մոտավորապես -0.1, որը ֆիքսում է այս կիթը, այսինքն սահմանում է այս հիպոթեզը, ասենք, եթե փորձենք գրել, թետա 0 գումարած թետա 1 անգամ x կլինի 900 հանած 0.1 անգամ x, սա համապատասխանում է այս ֆունկցիային, և հաշվենք նրա, ինչպես ասացինք, մասնակյաց անցյալները, և հաշվենք թետա 0-ի և թետա 1-ի նոր արժեքներ, ապա մենք կգանք այսպիսի կետի, այսինքն մեր թետա 0-ն, նոր թետա 0-ն և թետա 1-ը կլինեն այս կետը, և եթե շարունակենք հաշվել իտերացիան կրկնել, քանի դեռ չեն գտել մեր մինիմումը, չէ ֆունկցիայի մինիմումը, կոստի ֆունկցիայի մինիմումը, ապա այսպես կգնանք և կհասնենք մեր local minimum-ին, որը համապատասխանում է նաև global minimum-ին, հաստորեն այս կետներ, ինչպես տեսնում ենք, մեր ուսուցման հավաքածուն մոտ է այս գծին, ամենալավ գիծը, որը մոտ է ուսուցման հավաքածուին, անձն աչքով կարող են տեսնել, որ այս գծին այս ալգորիթմը նաև կոչվում է փաթեթային գրադիենտի իջեցում, որովհետև ամեն քայլին փորձում է հաշվել, փորձում է գնալ բոլոր մեր ուսուցման հավաքածուի վրայով, ես տեսնում եք ամեն քայլին, երբ որ ուզում եմ թետա 0-ի նոր արժեք հաշվել կամ թետա 1-ի նոր արժեք, ես պետք է այս գումարը հաշվեմ, և այս գումարը հաշվեմ, որտեղ ին այը գնում է մեկից բոլոր կետերով և հաշվում է բոլոր այս արտահայտությունների գումարը բոլոր կետերի համար, դրա համար կոչվում են փաթեթային, անգլերեն batch gradient descent, միգուցե այդքան էլ ավանում չի, մի քիչ շփոթեցնող անունը, բայց ամենայն դեպքում ունի այս անունը, գծային հաշվում դասերին կարող է սովորած լինեք, որ կա մեթոդ, որը թույլ է տալիս հաշվել չէ ֆունկցիան, ֆունկցիայի մինիմումը ոչ իտերատիվ ձևով, որը կոչվում է նորմալ հավասարումների մեթոդ, կոչվում է, դրա մասին կխոսենք հաջորդ դասերից մեկում, բայց ասեմ, որ մեծ ML-ի դեպքում այս իտերատիվ մեթոդը ավելի լավ է աշխատում, դրա համար ավելի շատ է օգտագործվում։ Այսպիսով շնորհավորում եմ ձեր առաջին մեքենայական ուսուցման ալգորիթմի սովորելու կապակցությամբ, կհանդիպենք հաջորդ դասին։